Արդյոք երկրորդ հանրապետությունը խորհրդային Հայաստանը հայ դատի առաջամարտիկն էր։ Հաստատ ոչ։ Ներհայաստանյան կյանքում ի սկզբանե թեման անգամ արգելքի տակ էր, բայց հիշողությունը ապրում էր ու հալոցքի շրջանում այդ հիշողությունը Ծիծեռնակաբերդի հուշահամալիր դարձավ ու ապրիլի 24-ին Եղեռնի զոհերի հիշատակը հարգելու ավանդույթ։ Խորհրդային Միության փլուզման հետ ծնված Հայաստանի երրորդ հանրապետությունը մասամբ դարձավ հայ դատի ու հայոց պահանջատիրության կրողը։ Այս փուլում արդեն բացահայտ համագործակցում էին հայ դատի աշխարհասփյուռ կառույցները եւ պաշտոնական Երևանը։ Դա էլ փաստացի տևեց մինչև 2020 թվականը։ Դրանից հետո աստիճանաբար պաշտոնական Երևանը սկսեց ետ քաշվել հայոց պահանջատիրության առաջամարտիկի դիրքերից, իսկ 2025 թվականին էլ պաշտոնապես հայտարարեց, որ Երևանը Ղարաբաղյան շարժման էջը համարում է փակված, իսկ Թուրքիայի հետ հարաբերություններն էլ պատրաստ է սկսել առանց նախապայմանների, այսինքն առանց սպասելու, որ Անկարան ճանաչի հայոց ցեղասպանությունը դրանից բխող բոլոր հետևանքներով։ Կարծում եմ այս կարճ պատմական էքսկուրսը բավարար էր համոզվելու համար, որ պահանջատիրությունը չի եղել պաշտոնական Երևանի առաջնահերթությունը Հայաստանի ոչ առաջին, ոչ երկրորդ եւ ոչ էլ երրորդ հանրապետության տարիներին, արդեն մեր օրերում։ Բայց հետաքրքիրն այն է, որ անգամ այդ իրավիճակում ազգային հավաքական հիշողության մեջ պահանջատիրությունը մնաց, անգամ որոշակի զարգացում ապրեց դեռ ճիշտ է միայն բարոյական հաղթանակների մակարդակում։ Այսինքն այն, ինչ չէր կարելի անել պետական համակարգին, պաշտոնապես անում էր ոչ պետական հատվածը, ոչ պաշտոնապես ու հաճախ էլ դեմ գնալով պաշտոնական տեսակետին։ Ինչու ենք մտածում, թե մեր ապրած ժամանակը այլ լուծումներ է ենթադրում։ Ում է ձեռնտու արդեն 100 տարվա մոդելը կազմալուծելն ու անմիջականորեն Հայաստանը թիրախ դարձնելը, միաժամանակ խարխլելով Երևանի կապերը Սփյուռքի հետ։ Սրանք հարցեր են, որոնց շուրջ պարտավոր ենք մտածել, եթե ոչ հանուն մեզ, ապա գոնե հանուն մեր երեխաների։ Կհանդիպենք, ամուր եղեք։